Բարև ձեզ, եթերում կրկին AMG News-ն է, կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Ես Կարինե Կեպենյանն եմ, ողջունում եմ ձեզ Լոս Անջելոսի տաղավարից, այսօր մեր եթերում։ Մենենդեսը կոչ է արել զենք չտալ Թուրքիային։ Ուկրաինայի նախագահը ժամանել է Վաշինգտոն, ելույթ ունեցել կոնգրեսում։ Սահմանին հազարավոր ներգաղթյալներ սպասում են ամերիկա ներխուժմանը։ Միացյալ Նահանգները շարունակում է հանձնառու լինել կրակի մշտական դադարեցմանը։ Արդեն 10 օր է Արցախն ամբողջական շրջափակման մեջ է։ Դատարանը կալանք է դրել Սերժ Սարգսյանի և նրա դստեր ունեցվածքի վրա։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ և Նյու Ջերսի դեմոկրատ սենատոր Բաբ Մենենդեսն անդրադարձել է Թուրքիային, մասնավորապես նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Նա Սպիտակ տան ղեկավարին կոչ է արել F-16 գործանիշներ չվաճառել Թուրքիային։ Օրերս Էրդողանը Աթենքին սպառնում էր, ասելով՝ Հունաստանը վախենում է մեր հրթիռներից։ Ասում են Թայֆուն հրթիռը կխփի Աթենքին, որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր նա փաստորեն սպառնում է ուղղակիորեն թիրախավորել Աթենքին, որտեղ ապրում է 3 միլիոն խաղաղ բնակիչ։ Ըստ ՄԱԿ-ի նորմերի խաղաղ բնակչության վրա դիտավորյալ հարձակվելը համարվում է ռազմական հանցագործություն, ասել է սենատորը։ Խոսելով 44 օրյա պատերազմի մասին, Մենենդեսը նշել է, որ Բաքվի կողմից սկսած Լեռնային Ղարաբաղի պատերազմի նախորեին Թուրքիան Ադրբեջանին վաճառել է 77 միլիոն դոլարի զին տեխնիկա, որն օգտագործվել է անմեղ հայերի վրա հարձակվելու համար։ Դաշնային կառավարությունը 1.66 տրիլիոն դոլարով ֆինանսավորելու նախագիծը սենատում ստացել է երկու կուսակցությունների գերակշիռ մասի աջակցությունը և այժմ քննարկումները շարունակվելու են մինչև վերջնաժամկետ այն ընդունելու համար։ Բանակցությունների մասնակիցները համաձայնեցրել են նախագիծ 70 սենատորներ կողմ են քվեարկել, միայն 25 հանրապետականներ դեմ են եղել, սակայն հայտարարել են, թե չեն խանգարելու դրա ընդունմանը։ Դեմոկրատները պնդում են, որ որևէ կերպ թույլ չեն տա դաշնային կառավարության մասնակից դադարեցում։ Երկու կուսակցությունները մտադիր են ընդունել 4155 էջանոց փաստաթուղթ և մինչև շաբաթվա վերջ այն վավերացման ուղարկել Ջո Բայդենին։ Տների վաճառքները նվազել են։ Արկատների վաճառքն Ամերիկայում շարունակում է նվազել, իսկ Կալիֆոռնիան ամենախոշոր անկումներից մեկն է գրանցել։ Ռիելթորների ազգային ասոցիացիայի տվյալներով հոկտեմբերից նոյեմբեր անկումը կազմել է 7.7%, իսկ տարեկան կատարվածքով 35.4%։ Նոյեմբերը 10-րդ անընդմեջ անկման ամիսն է։ Ըստ էության, անշարժ գույքի շուկան նոյեմբերին կանգնել է, ինչը նման է կորոնավիրուսի սկզբի ցուցանիշներին, ասում է ասոցիացիայի գլխավոր տնտեսագետ Լորենս Յունը։ Նրա խոսքով, անկման հիմնական գործոնը հիփոթեքային դրույքների արագ աճն է, ինչը նվազեցրել է տների մատչելիությունը, նաև տանտերերի իրենց տները վաճառքի հանելու ցանկությունը։ Ռիելթորների Կալիֆոռնիական ասոցիացիայի տվյալներով նոյեմբերին նահանգում վաճառվել է 237.740 տուն, ինչը 13.2%-ով պակաս է, քան հոկտեմբերին, և 47.7%-ով պակաս է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Ընդ որում, հարավային Կալիֆոռնիայում տների վաճառքների անկումը կազմել է 46.9%, կենտրոնական ափին 43.5%, Սան Ֆրանցիսկոյի նեղուցի տարածքում 43%, կենտրոնական հատվածում 42.3%։ Գների սառեցման և մրցակցության թուլացման հետևանքով վերջին ամիսներին որոշ մասնագիտացված գնորդներ դեռևս սպասման մեջ են։ Միացյալ Նահանգների ողջ արևմտյան հատվածում տների վաճառքները նվազել են, հոկտեմբերի համեմատ 12.5%-ով, անցած տարվա համեմատ 45.7%-ով։ Մեկ տան միջին արժեքը նոյեմբերին կազմել է $569,800, ինչը 2%-ով ավելին է, քան նախորդ տարի։ Կալիֆոռնիայում Յուրիկա շրջանում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով առնվազն 2 մարդ է զոհվել, 11-ը վիրավորվել։ Համբլ Քաունթի շերիֆի գրասենյակի փոխանցմամբ ավելի քան 70,000 տուն և ձեռնարկություն մնացել է առանց էլեկտրականության։ 6.4 մագնիտուտով երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է մոտ 12,000 բնակչություն ունեցող Ֆորտունա քաղաքից 22 կիլոմետր դեպի հյուսիսարևմուտք։ Օջախը գտնվել է 16.1 կիլոմետր խորության վրա։ Pacific Gas and Electric-ը հաճախորդներին խորհուրդ է տվել խուսափել գազը միացնել, եթե
Գազագիծը վնասվել է եւ ստուգել էլեկտրական գծերը։ Ահաբեկված բնակիչները վախից դուրս են վազել տներից, պատմել, որ արթնացել են ուժգին դղրդոցից եւ ցնցողներից։ Տեղական իշխանություններն հայտնել են, որ 12 տուժածներին հոսպիտալացում է պահանջվել, այժմ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Humboldt County-ում ենթակառուցվածքների զանգվածային վնասների մասին տեղեկություններ են ստացվել։ Դադարեցվել է երթևեկությունը կամրջով, որի կրող կոնստրուկցիաները թուլացել են ստորգետնյա ցնցումներից։ Երկրաբանական ազգային ճարայության փոխանցմամբ գլխավոր ցնցմանը տասնյակ հենց ցնցումներ են հաջորդել, որոնք սակայն վտանգավոր չեն եղել։ Սպիտակ տունը և կոնգրեսի անդամներն աշխատում են օրինագծի վրա, որը թույլ կտա նախագահ Ջո Բայդենին Ռուսաստանին տալ ագրեսոր երկրի կարգավիճակ, այս մասին գրում է The Hill ամերիկյան հրատարակությունը, վկայակոչելով օրինագծի տեքստը և հանրապետական կոնգրեսականների անանուն օգնականներին։ Ռուսաստանը առաջին պետությունն է, որը կարող է ստանալ այս կարգավիճակը։ Ավելի վաղ իշխանությունները մերժել էին Ռուսաստանը ահաբեկչության պետական հովանավոր ճանաչելու Ուկրաինայի խնդրանքը, համարելով, որ դա կբարդացնի Մոսկվայի հետ դիվանագիտական շփումները, այդ թվում ուկրաինական պատերազմի ավարտի շուրջ։ Այսպիսով Ռուսաստանին ագրեսոր երկիր հայտարարելու որոշումը փողզիչոմային դարձավ։ Հարավային Կորեան և Ամերիկան նախատեսում են մշակել զորավարժությունների իրատեսական սցենարներ, արձագանքելով միջուկային և հրթիռային ոլորտներում Հյուսիսային Կորեայի աջող սպառնալիքին։ Միևնույն ժամանակ կողմերը հաջորդ տարի կավելացնեն զորավարժությունների մասշտաբները։ 2023 թվականին առաջին կեսին դաշնակիցները նախատեսում են անցկացնել շուրջ 20 համատեղ զորավարժությունների ծրագրեր, այդ թվում ծովային և ցամաքային վարժանքները, որոնք կանցկացվեն նույն մակարդակով, ինչ Fall Eagle դաշտային զորավարժությունները, որոնք Սեուլը և Վաշինգտոնը դադարեցրել էին 2019 թվականին Հյուսիսային Կորեայի հետ դիվանագիտական կարգավորման բարենպաստ պայմաններ ստեղծելու համար։ Հազարավոր ներգաղթյալներ սպասում են Ամերիկա ներխուժմանը։ Հազարավոր ապօրինի ներգաղթյալներ գրանցվել են Մեքսիկայի հետ սահմանին և սպասում են, որ բաժին 42-ի ժամկետն ավարտվի, որպիսի հորդեն Ամերիկա և ըկացություն խնդրեն։ 2020 թվականի Դոնալդ Թրամփի ստորագրած օրենքը պարտադրում է սահմանապահներին ներգաղթյալներին անհապաղ վռնդել Մեքսիկա կամ այլ երկրներ։ Երեք Սպիտակ տունը դիմել է Գերագույն դատարանին, որ չեղարկի սահմանափակումները, երբ Գերագույն դատարանի նախագահ Ջան Ռաբերտսը ժամանակավոր հրահանգ էր իջեցրել կասեցնել Ջո Բայդենի հերթական անհեթեթ որոշումը։ Բաժին 42-ի ժամկետը լրանում էր այսօր, և Ռաբերտսը առայժմ ժամանակավոր կանխել է ներգաղթյալների ներհոսքը։ Այդ ընթացքում հազարավոր ներգաղթյալներ հավաքվել են սահմանի երկայնքով, հատկապես շատ են նրանք Էլ-Փասոյում, որտեղ արտակարգ իրավիճակ է հայտարարվել, Թիուանայում, որտեղ 5,000 ներգաղթյալներ բնակվում են 30 կացարաններում և հնարավորության դեպքում փորձելու են հատել 9 մետրանոց պարիսպը։ Նույն վիճակն է նաև Սյուդադ Խուարեսում։ Թրամփի որոշման շնորհիվ հաջողվել է վռնդել 2.5 միլիոն անօրինական ներգաղթյալների, մերժել շատերի մուտքը, իսկ Բայդենի վարչակազմն ամեն ինչ անում է, որ ամերիկացիների կյանքը դժոխքի վերածի, ներգաղթյալների անվերահսկելի հոսքը թույլատրելով։ Փասոյի քաղաքապետի խոսքով իրավիճակը սահմանին կարող է դուրս գալ վերահսկողությունից։ Էլ-Փասոն արտակարգ միջոցներ է ձեռնարկում, որ կարողանա դիմակայել միգրանտների ալիքին, կացարաններ է ստեղծում նրանց տեղավորելու համար։ Տեքսասի ազգային գվարդիայի մարտիկները փորձում են փշալարերով փակել Պարիսպի վրա բացված անցքերը։ Տեքսասը միայն 400 մարտիկների է ուղարկել։ Դաշտային ծառայությունների մոտ 23,000 գործակալներ ևս գտնվում են սահմանին, սպասում են, թե ինչով է հանգուցալուծվելու հերթական խնդիրը Ամերիկայի և ամերիկացիների համար։ Ֆինանսական հարցերում սպառողների պաշտպանության Ամերիկյան բյուրոն և Wells Fargo բանկը համաձայնության են եկել բանկի կողմից թույլ տված մի շարք խախտումների շուրջ, կապված հիփոթեքի և ավտովարկերի վարկային քարտերի և պահանջված այլ վարկային գործարքների տրամադրման և սպասարկման հետ։ Բանկը տուժած սպառողներին կվճարի մոտ 2 միլիարդ դոլարի փոխհատուցում, իսկ կարգավորիչ մարմիններին 1.7 միլիարդ դոլարի տուգանք։ Wells Fargo բանկի կողմից օրենքի կանոնավոր խախտումները վնաս են հասցրել ամերիկացի միլիոնավոր ընտանիքների։ Մեր գերատեսչությունը որոշել է, որ այս բանկը պետք է միլիարդավոր դոլարներ փոխհատուցի երկրի սպառողներին, ասել է բյուրոյի տնօրեն Ռոհիտ Չոպրան։
Զինված կասկածյալը, որը արագընթաց հետապնդման էր մասնակցել, ապա զենքը պահել իր 17 ամսական երեխայի գլխին թաքնվել է Լենքյաստրի շարժական տներից մեկում։ Հետապնդումը սկսվել է կեսգիշերին մոտ, երբ ոստիկանը տեսել է ահռելի արագությամբ սլացող Kia Magnish-ի ամենագնացը։ Վարորդը հրաժարվել էր կանգնել և իրավապահները հետապնդել էին նրան։ Հետապնդման ժամանակ նա զանգահարել է Լոս Անջելես քաունթի շերիֆի գրասենյակ հայտնել, թե մեքենայում զենք կա և երեխա, սպառնացել կրակել ոստիկանների ուղությամբ, եթե շարնակեն հետապնդել։ Ինչ որ պահին նա նույնիսկ կրակել էր, բայց ոչ ոքի չէր դիպել։ Ժամը 1-ի սահմաններում նա մտել էր Lido Estate Mobile Home Community, մեքենայից դուրս եկել, զենքը երեխայի գլխին պահած և թաքնվել շարժական տներից մեկում։ Տարածքը շրջափակել էին, տարհանել հարակից տները։ Ֆերնանդոն, ինչպես նրան նույնականացրել էր ազգականը, հրաժարվել է կամավոր հանձնվել, կասկածյալի հետ բանակցել են, որպիսի հանձնվի։ Սաութ Պասադինայի ոստիկանությունը հետաքննում է Իլեն Մասկի անվտանգության աշխատակցի հնարավոր մասնակցությունը վերջերս տեղի ունեցած միջադեպին։ Նախնական տվյալներով դեկտեմբերի 13-ին ահազանգ է ստացվել, որ 700 Mission Street հասցեում մեքենայի մասնակցությամբ հարձակում է եղել։ Դեպքի վայրում 29-ամյա մի տղամարդ հայտնել է, թե քանեքթիքթից է և նոր է դուրս եկել 110 մայրուղուց կանգնել հարակից ավտոկայանատեղում ոչ խոսի հեռախոսով։ Մեկ այլ մեքենա հանկարծակի կանգնել է, որի վարորդը սպառնալիքներ է հնչեցրել։ Վեճը տեսագրվել է երկու կողմից էլ։ Վարորդը հեռանալիս մեքենայով հարվածել է 29-ամյա տղամարդուն։ Երկու օր անց իրավապահները պարզել են, որ կասկածյալը Իլան Մասկի անվտանգության աշխատակից է և այժմ որոնում են նրան։ Միացյալ Նահանգները շարունակում է հանձնառու լինել կրակի մշտական դադարեցմանը։ Հայաստանի խնդրանքով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Երևանի ժամանակով կեսգիշերն անց քննարկել են Լաչինի միջանցքում տիրող իրավիճակը։ ՄԱԿ անվտանգության խորհրդի անդամները պահանջել են ապաշրջափակել Լաչինի միջանցքը։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչ տեղակալ Ռոբերտ Վուդնն գծել է, թե Վաշինգտոնը խորապես մտահոգված է Լաչինի միջանցքի օգտագործման հարցում ներկայիս խոչընդոտներով և այս իրավիճակի մարդասիրական աճող հետևանքով։ Հստակ հայտարարում են, որ Լաչինի միջանցքի օգտագործման խոչընդոտները հետ են շպրտում խաղաղ գործընթացը, խաթարելով միջազգային վստահությունը այս գործընթացի նկատմամբ։ Այս իրավիճակը կարող է հանգեցնել պոտենցիալ սարսափելի մարդասիրական հետևանքների, ասել է Վուդը։ Նա կոչ է արել Ադրբեջանի կառավարությանը և միջանցքի անվտանգության համար այլ պատասխանատուներին հնարավորինս արագ վերականգնել ազատ տեղաշարժը, այդ թվում մարդասիրական և կոմերցիոն նպատակների համար։ Ոգևորիչ է Լեռնային Ղարաբաղի բնակչության գազի մատակարարման վերականգնումը։ Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության համար կենսական ծառայությունները դադարեցնելու ցանկացած փորձ անընդունելի է։ Միացյալ Նահանգները շարունակում է կոչ անել բոլոր կողմերին դրսևորել զսպվածություն, անհապաղ դադարեցնել խաղաղ գործընթացը, խաթարող յուրաքանչյուր գործողություն և պահպանել միջազգային մարդասիրական իրավունքով ստանձնած իրենց պարտավորությունները։ Հայաստանի և Ադրբեջանի միջև տարաձայնությունները պետք է կարգավորվեն խաղաղ բանակցությունների միջոցով, ասել է Վուդը։ Նա նշել է, թե բանակցությունները տևական խաղաղության հասնելու միակ ճանապարհն են։ Միջազգային հանրությունը պետք է կատարի ջանքերի իր մասնաբաժինը և շարունակի ներգրավված լինել դիվանագիտական ճանապարհով կայուն խաղաղություն հաստատելու ջանքերում։ Ժամանակը ցույց տվեց, որ այս հակամարտությունը չի կարող ունենալ միակողմանի կամ ռազմական լուծում։ Երկու կողմերը պետք է վերստին հանձնարնեն դիվանագիտական գործընթացին և վերականգնեն դիվանագիտական հաղորդակցության ուղիղ խողովակները։ Բոլոր կողմերը պետք է ակտիվացնեն իրենց դիվանագիտական ներգրավվածությունը և առաջընթաց գրանցեն իրենց հարաբերությունը ների կարգավորման ուղղությամբ համապարփակ կայուն խաղաղության համաձայնագրի միջոցով։ Մնացած բոլոր հարցերի համապարփակ կարգավորումը պետք է լինի բանակցային ճանապարհով։ Միացյալ Նահանգները շարունակում է հանձնարու լինել կրակի մշտական դադարեցմանը և այս հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Մենք շարունակում ենք ակտիվորեն ներգրավված լինել բազմակողմ երկկողմանի ձևաչափում մեր գործընկերների հետ միասին, ում հետ աշխատում ենք այդ ընդհանուր նպատակի ուղղությամբ, նշել է ամերիկյան ներկայացուցիչը։ Բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին իրադարձություններին առաջինը տեղեկանալու համար։ Կհանդիպենք գովաստային ընդմիջումից հետո։
Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ եւ դժվարանում եք ծամել։ Դիմեք Alpha One Dental 818-455000։ Իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաեւ գեղեցիկ ատամնաշար ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով։ 818-455000։ Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ։ Կլինիկայում դոկտոր Սերգեյ Մարտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ եւ հմուտ մասնագետներ։ Բազմալեզու ենք Alpha One Dental 818-455000։ Athinas Cake Studio Խմորեղենի վարպետների արդեն 3-րդ սերունդը ձեզ դիմում է աննախադեպ առաջարկով։ Եվրոպական տեխնիկայով եւ լավագույն փորձառությամբ դասընթացներ, որոնց ընթացքում կսովորեցնեմ պատրաստել տորթեր, սպանչ քեյքի տեսականի, բեզեներ, կրեմով աշխատանքներ, կրեմով ծաղիկներ, ինչպես ճիշտ եւ ապահով պատրաստել բազմահարկ տորթեր, պատել ֆոնդանտով, ճիշտ հաշվել տորթերի չափսերը։ Կսովորեցնենք քեյք արտի տեխնիկայի գաղտնիքները, պատրաստել թխվածկաբլիթ, մակարոն, մրգային խմորեղեններ, հատապտուղներով եւ մրգային թարթեր, արևելյան չոր եւ թաց խմորեղեններ եւ այլն։ Ունենք դասընթացներ նաեւ մանուկների համար։ Գրանցվելու համար զանգահարեք Athinas Cake Studio, Պաստարին Երևացող հեռախոսահամարներով։ Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ, և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Աչկերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում են զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչկերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Արդեն 10 օր է Արցախը ամբողջական շրջափակման մեջ է։ Արցախի տեղեկատվական շտաբի փոխանցումը ադրբեջանական գործողությունների հետևանքով Արցախի 120,000 բնակչությունը, որից 30,000-ը երեխաներ են, հայտնվել է հումանիտար ճգնաժամի մեջ։ 1,100 քաղաքացի, որից 270-ը անչափահաս, ճանապարհի արգելափակման հետևանքով տուն վերադառնալու հնարավորություն չունի։ Արցախի բժշկական հաստատությունների վերակենդանացման բաժանմունքներում գտնվող ավելի քան 2 տասնյակ առողջական լուրջ խնդիրներ ունեցող հիվանդներ, որից 13-ը երեխաներ են, Հայաստան անհապաղ տեղափոխման կարիք ունեն։ 350 հիվանդներ չեն կարողանում բուժում ստանալ Հայաստանում։ Արցախում ժամանակավորապես դադարեցվել են բոլոր պլանային վիրահատությունները։ Հայաստանից ամեն օր 400 տոննա սննդամթեր և դեղորայք հնարավոր չի լինում հասցնել Արցախ։ Տրանսպորտային ամբողջական շրջափակումը սպառնում է սննդի, դեղորայքի և վառելիքի պակասով։ Հակակոռուպցիոն դատարանը, որպես հայցի նախնական ապահովման միջոց, կալանք է դրել Սերժ Սարգսյանի և նրա դստեր Սաթենիկ Սարգսյանի գույքի վրա։ Գլխավոր դատախազությունից հայտնել են, թե դատարանը վարույթ է ընդունել Սերժ Սարգսյանի և նրա ընտանիքի անդամների ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման պահանջով դատախազության հայցադիմումը։ Այս գործով որպես պատասխանող անցնում են նաև Սարգսյանի 2 դուստրերը՝ Անուշ Մինասյանը և Սաթենիկ Սարգսյանը։ Հայցը կքննարկվի 2023-ի հունվարին։ Նույն օրը հակակոռուպցիոն դատարան են հրավիրվել նաև Սերժ Սարգսյանի եղբորորդին Նարեկ Սարգսյանը և կինը։ Թե իրավապահները Սարգսյանների որ գույքերն են համարել ապօրինի ծագում ունեցող, դեռ հայտնի չէ։
2008 թվականի մարտի 1-ի քրեական գործով մեղադրյալների հետ կապված քրեական վարույթներով հակակոռուպցիոն կոմիտեն գնում է կարճման որոշումների։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով նախաքննական մարմինը վաղեմության ժամկետի հիմքով կարճել է ոստիկանության նախկին պետ Ալիք Սարգսյանի դեմ հարուցված քրեական գործը։ Նույնքերպ կարճվել են ոստիկանապետի տեղակալ Սաշի Կաֆյանի գնդապետ Հովանես Թամանյանի դեմ հարուցված քրեական գործերը։ Ռուսաստանը ՄԱԿ-ում կրկնել է Ադրբեջանի նարատիվները։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Լաչինի հարցով քննարկումներում ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարգարյանն իր խոսքում նշել է, թե Ադրբեջանն ուղղակի խախտում է Եռակողմ հայտարարության պայմանները, մարդասիրական ճգնաժամ հարուցում։ Մարգարյանը նկատել է, թե Լեռնային Ղարաբաղում կարող է մարդասիրական աղետ տեղի ունենալ, քանի որ խաղաղապահների միջնորդությամբ բանակցությունները կողմերի հետ առայժմ որևէ արդյունք չեն տվել։ Ադրբեջանի պնդումները, թե իրենք որևէ սահմանափակում չեն իրականացրել Լաչինի միջանցքում, պարզապես կեղծ են, ասել է Մարգարյանը։ Հայաստանի ներկայացուցիչը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին կոչ է արել փաստահավաք առաքելություն տեղակայել Լեռնային Ղարաբաղում Լաչինի միջանցքում գնահատելու տեղի մարդասիրական իրավիճակը, ապահովել ՄԱԿ-ի գործակալությունների համար անխոչնդոտ հասանելիությունը մարդասիրական նպատակներով։ Ադրբեջանին հասցեական քննադատել են Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, Քենիան, Ալբանիան, Չինաստանը, չեզոգելույթ է ունեցել հույսերը կապելով Ռուսաստանի հետ։ Նիստի ընթացքում հնչած ամենահասցեական հայտարարության հեղինակը Իռլանդիայի ներկայացուցիչն էր։ Իռլանդիան կողմ է հարցերի բանակցությունների միջոցով ձեռքբերված համապարփակ լուծմանը, այդ թվում Լեռնային Ղարաբաղի երկարաժամկետ կարգավիճակի հստակեցմանը։ «Մենք վերահաստատում ենք մեր լիակատար աջակցությունը բանակցությունների միջազգային ձևաչափին, ԵԱՀԿ Մինսկի խմբին, որն էլ պետք է հասնի վերնշված նպատակի իրագործմանը», հայտարարում էր ՄԱԿ-ում Իռլանդիայի ներկայացուցիչը։ ՄԱԿ-ում Ռուսաստանի ներկայացուցչի տեղակալ Աննա Եվստիգնեևան կրկնել է հանքերի մասին ադրբեջանական խոսույթը։ Նա հույս է հայտնել, որ ամենասեղմ ժամկետներում կվերականգնվի ամբողջական տրանսպորտային կապը։ Ռուս պաշտոնյայի խոսքով համաձայնեցվում են ադրբեջանցի բնապահպանների հանքավայրեր այցելության պայմանները։ Ռուսաստանը ներկայացնող դիվանագետի խոսքով ճգնաժամի սկզբից ի վեր հենց Մոսկվան է, որ ակտիվորեն աշխատում է դրա հաղթահարման ուղղությամբ։ Ավելին, Ռուսաստանի ներկայացուցիչը ստել է, իբր Լաչինի ճանապարհը մասամբ բաց է հումանիտար բեռների համար։ Ավելի ուշ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը տեսանյութ է հրապարակել, որում ադրբեջանցիները թույլ չեն տալիս ռուսական խաղաղապահ զորախմբի մեքենային անցնել Լաչինի միջանցքով։ Թերևս Ադրբեջանի այս միապտակն էլ ռուսական կողմը ստիպված լինի հանդուրժել, դա արդեն սովորություն է դարձել նրանց համար։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն է ՄԱԿ-ում Ռուսաստանի ներկայացուցիչի ելույթը բացասական գնահատել, համարում է, թե դաշնակցի կողմից շատ ավելի հասցեական գնահատական կարող էր հնչել։ Փոխարենը դա արեցին երկրներ, որոնք ընդհանրապես Հայաստանի հետ սերտ կապեր չունեն։ Կարծում եմ, Ռուսաստանը կամ չի կարողանում, կամ չի ուզում, կամ միևնույն ժամանակ չի կարողանում և չի ուզում։ Ես զարմացած չեմ, այս վերջին իրադարձությունները ցույց էին տալիս, որ Ռուսաստանի կողմից նման ձևով կլինի արձագանք, ասել է Սիմոնյանը։ Human Rights Watch-ը հայտարարություն է տարածել, որում նշել է, թե Լեռնային Ղարաբաղի արտաքին աշխարհին կապող միակ ճանապարհի երկարատև արգելափակումը կարող է հանգեցնել մարդասիրական սարսափելի հետևանքների, անկախ նրանից, թե ով է փակում ճանապարհը, ադրբեջանի իշխանությունները և այնտեղ տեղակայված ռուսական խաղապահուժերը պետք է ապահովեն ազատ տեղաշարժը և մարդկանց հասանելիությունը հիմնական ապրանքներին ու ծառայություններին։ Ուկրաինայի նախագահը ժամանել է Վաշինգտոն ելույթ ունեցել կոնգրեսում։ Դիտենք Դավիթ Խողազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Ուկրաինայի նախագահն այսօր նախապես չհայտարարված այցով ժամանել է Վաշինգտոն, որտեղ ելույթ է ունեցել կոնգրեսի համատեղնիստում, իսկ դրանից առաջ հանդիպում է ունեցել Միացյալ Նահանգների նախագահի հետ։ Սա Ուկրաինայի նախագահի առաջին արտասահմանյան այցն է փետրվարի 24-ից Ռուսաստանի հարձակումից ի վեր։ Միացյալ Նահանգները մեկնում Ուկրաինայի դիմադրողականությունն ու պաշտպանական կարողությունները ուժեղացնելու համար, գրել է Զելենսկին Թվիտերում։ Կրեմլն արդեն հայտարարել է, որ Զելենսկու այցից որևէ դրական արդյունք չի ակնկալում։ Հակառակը, Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարի խոսքով, հակամարտությունը սրվում է։ Դմիտրի Պեսկովը չի ակնկալում, թե այցից հետո Զելենսկին
իրենցքին պատրաստ կլինի բանակցությունների։ Զենքի մատակարարումը շարունակվում է, մատակարարվող զենքի տեսականին ընդլայնվում։ Այս ամենը անշուշտ հանգեցնում է հակամարտության սրման և լավան չի հուշում Ուկրաինայի համար։ Ջո Բայդենը Զելենսկու Վաշինգտոնյան այցի ընթացքում կհայտարարի աջակցության նոր փաթեթի մասին, որպեսզի Ուկրաինան կարողանա պաշտպանվել ռուսական ագրեսիայից, ասված է Սպիտակտան հայտարարության մեջ։ Խոսքը 2 միլիարդ դոլար արժողությամբ օգնության փաթեթի մասին է, որը կներառի Patriot հակաօդային պաշտպանության համակարգեր։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն այցելել է իրենց ձևակերպմամբ հատուկ ռազմական գործողության գոտի, հայտնել է նրա մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Ավելի վաղ Պետդումայի պատգամավոր Անդրեյ Գուրուլյովը գրել էր, որ Ռուսաստանի զինված ուժերի գերագույն հրամանատարը գտնվում է հատուկ ռազմական գործողության գոտում։ Սպիտակտան խոսնակ Կարին Ժամպիերը, մեկնաբանելով Վլադիմիր Պուտինի այցը Մինսկ, հայտարարել է, որ Վաշինգտոնին մտահոգում է Բելարուսի դերակատարումը։ Նրա խոսքով Բելարուսն աջակցել է Ռուսաստանին և թույլ տվել օգտագործել երկրի տարածքը ռուսական ուժերի տեղակայման համար։ Պետքարտուղարության խոսնակ Նետ Պրայսներ զգուշացրել է, որ Միացյալ Նահանգները նոր պատժամիջոցներ կսահմանի Բելարուսի դեմ, եթե Մինսկը ավելացնի աջակցությունը Ռուսաստանին։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 99,600 ռուս զինվորի։ Նախիջևանի Գերագույն Մեջլիսի նախագահ Վասիվ Թալիբովը հրաժարական է տվել, իր որոշման մասին հայտնել է Գերագույն Մեջլիսի այսօրվա նիստում։ Բաքուն շարունակում է տասնյակ պաշտոնյաների կալանավորումները և ստուգումները պետական գերատեսչություններում։ Ըստ փորձագետների, ուժային կառույցների թիրախում հիմնականում Նախիջևանի Խան Գերագույն Մեջլիսի նախագահ Վասիվ Թալիբովն է, որը մինչև վերջերս համարվում էր անձեռմխելի, լինելով Հեյդար Ալիևի մտերիմը։ Ենթադրվում է, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը որոշել է վերջ դնել նրա 27-ամյա կառավարման ժամանակաշրջանին։ Թալիբովը 1995 թվականից մինչ օրս Նախիջևանի Ինքնավար Հանրապետության խորհրդարանի ղեկավարն է։ Ըստ տեղեկությունների, նա իշխանության է հասել Սևիլ Սուլթանովի հետ ամուսնության շնորհիվ, որը Հեյդար Ալիևի եղբոր դուստրն է։ Էգեյան ծովի ավազանում Թուրքիայի և Հունաստանի միջև լարվածությունը պահպանվում է։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունն հայտարարել է, թե ՆԱՏՕ-ի հետ համաձայնեցված թռիչքի ժամանակ հունական կողմը սադրել է։ Նշվում է, թե թուրքական F-16 կործանիչները ՆԱՏՕ-ի հետ համաձայնեցված թռիչքներ են կատարել Էգեյան ծովի վրա, որի մասին իրազեկել են ՆԱՏՕ-ի բոլոր գործընկերներին, սակայն Հունաստանը օդ է բարձրացրել կործանիչներ, որոնք ռադարները միացրել և թիրախավորել են թուրքական կործանիչներին։ Թալիբները կանանց արգելում են կրթություն ստանալ։ Աղվանստանում իշխող Թալիբան շարժումը հայտարարել է, որ աղվան կանանց այլևս չի թույլատրվում սովորել համալսարաններում։ Համալսարաններում կանանց մուտքի սահմանափակումն ուժի մեջ է մտնում անմիջապես և անժամկետ, ասվում է կրթության նախարարության հայտարարության մեջ։ Անցյալ տարի էլ Թալիբները աղջիկներին արգելեցին հաճախել ավագ դպրոցներ։ Աղվանստանի բուերի ընդունելության քննությունները տեղի են ունեցել 3 ամիս առաջ, և քննություն հանձնողների թվում եղել են հազարավոր երիտասարդ կանայք։ Ավելի վաղ խիստ սահմանափակումներ էին դրվել այն առարկաների և մասնագիտությունների վրա, որոնք կանայք կարող են սովորել՝ անասնաբուժությունը, ճարտարագիտությունը, տնտեսագիտությունը և գյուղատնտեսությունը արգելված ոլորտներ էին կանանց համար։ Անցյալ տարի Աղվանստանում իշխանությունը զավթած Թալիբները համալսարանները ներդրել էին առանձնացված ուսուցում և առանձին մուտքեր տղամարդկանց և կանանց համար։ Միևնույն ժամանակ միայն կանայք կամ որոշակի տարիքից բարձր տղամարդիկ կարող են դասավանդել կանանց։ Կանանց արգելված է լողավազաններ և մարզասրահներ այցելել։ Նոյեմբերին էլ Քաբուլում կանանց արգելվել էր մուտք գործել քաղաքային այգիներ։ Թալիբները համարում են, որ նման գործողությունները խախտում են շարիաթի նորմերը։ Իսկ այսօր առավոտյան Թալիբան արմատական շարժման կողմնակիցները կարգադրել են թույլ չտալ, որպեսզի ուսուցիչները և տարական դասարանների աշակերտուհիները մտնեն դպրոց։ Քաբուլում դասավանդող մի քանի կանանց խոսքով մայրաքաղաքի մի քանի դպրոցների ղեկավարությունը չորեքշաբթի առավոտյան աշխատակիցներին նախազգուշացրել է, որ աշխատանքի չգան Թալիբների կարգադրության հետ կապված։ Բացի այդ, Քաբուլում որոշ աշակերտուհիների ծնողներ պարբերականին տեղեկացրել են,
որ իրենց աղջիկներին չեն թողել մտնել դպրոց Թալիբանի զինված գրոայինները։ Թալիբներն արգելում են դպրոց հաճախել նաև տարական դասարանների աշակերտուհիներին, որոնց մինչ այդ թույլատրվում էր հաճախել դասերի։ Զինված արմատականները հայտնվել են Քաբուլի համալսարանի դռների մոտ, նրանք հետևել են, որպեսզի ուսանողուհիներին թույլ չտան մտնել ուսումնական հաստատություն։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։ Բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին իրադարձություններին առաջինը տեղեկանալու համար։